Եթե ձեզ թվում է, որ իրանք ես պատահական թափթփված բան ինչ-որ գործ են անում, չարաչար սխալ ենք, շատ պլանավորված օրը 4-5 թեմա է իրանք նետում հրապարակ, հո մի կաղազարյանը կլնի, Վահագն, չգիտեմ ինչը կլնի, Լուլուն կլնի, Լալան կլնի, Յուրջուր կլնի, Զիբիլ կլնի, ով կլ, չգիտեմ, ով ուզում ա լինի, ինչ-որ հրապարակ են նետում, ես Գևոր Պետրոսյանն էի նոր լսում ու էլի տենց Սարսափած եկա նույն թեմային, Արցախի մասին չենք խոսում տվերը, դուք պատկերացրեք տարի ու կես անց է, մենք դրա մասին չենք խոսում, այդ կամ կորուսների մասին չենք խոսում, PR-ը ինչ-որ մի այլանդակ բան են դարձրել Եռավելուրը, Սյունիքի մասին չենք խոսում, այս տականքները բացարձակ, խրախճանքի, պաշտպանության նախարարը խրախճանքի մեջ է, Սյունիքում իրենք են ասել, որ Սյունիքում եկեն նստել է Թշնամին, ես չեմ ասել, չէ, Նիկոլն է ասել, որ 300 հոգու մասին է խոսում, 2-3000-ի մասին է խոսում, Թշնամին նստած է մեր հողում. Ամեն օրեր առաջ զոհեր ունեցանք էլ։ Զոհ ենք ունեցել, թուրքական, ադրբեջանական դրոշը գորիսում է, եթե կամ մի տականք որ մտածում է, հա ոչինչ գորիսում է, որ Երևանում չէ, ես չգիտեմ տարբերությունը որն է, իրենք էլ ասում են Երևանում է։ Շուտով Երևանում լինելու է ամեն ինչը։ Այս բանը, մի հատ ցինիզմի անբարոյականության ինչ-որ սենց բանն է, որ ինձ մոտ տպավորությունն է, որ այդ ամեն ինչ արդեն խժռելու բանի, հա, փոլին է, որ իրենց պիտի խժռի, որտեղ իրենք իրականության զգացողությունը, չգիտեմ, կորցրել են, որպես հոգեբան ինչ է կատարվում իրենց հետ։ Չէ, ես եկեք ոչ որպես հոգեբան։ Ինչու է հենց հիմա հեռանում, ինչ ենթատեքստ կա այս ամեն ինչի հիմքում, շուտով կնկատենք, կտեսնենք, բայց փաստը մնում է փաստը, ֆիքսենք ուղղակի առաջինը, վերջին 4 տարվա ողբերգությունների մեջ այս մարդը ունեցել է իր ծանրակշիռ տեղն ու դերը, գուցե անգամ ավելի շատ, քան Նիկոլ կոչված, հա, որովհետև առնվազն իր թողոր փոքրիկ սահմանափակվելի ազորությունների սահմաններում, բայց նա կարող էր ժամանակին հատու խոսք ասել։ Ի վերջո գիտեք ինչ, երբ քեզ առաջարկում են բարձրագույն պաշտոնը, դու նախ եւ առաջ ինչ ես անում, բացում ես սահմանադրությունը հասկանալու համար, թե քեզ ինչ իրավունքներ են վերապահված, պարտականություններ։ Եթե գտնում ես, որ այդ պարտականությունները քիչ են, դու չես կարող գործել այդ պարտականությունների շրջանակում, ուրեմն մի համաձայնվի։ Եթե վերցրել ես այդ պատասխանատվությունը, 4 տարի նվնվալ, թե ես ոչինչ անել չեմ կարող, ընդ որում ամենաճակատագրական պահերին երկրի համար, ընդ որում ամենաճակատագրական պահին անգամ հանդես բերելով ուղղակի աններելի կրավորական կեցված, ունի Կասպարյանի իրադարձությունները, հիշում եք, ունի Կասպարյանի շորժը, նա կարող էր սահմանադրական դատարան դիմել, չէ, այդ օրերին այդ հրամանագիրը վիճարկելու, հիշում եք, ժողովրդի ամենաակտիվ, ամենապասիոնար հատվածը ոտքի էր կանգնած, և մենք շատ կորուստներ կկանխենք, եթե նախագահը իր այդ փոքրիկ լիազորությունը գոնե կյանքի կոչեր։ Փոքրիկ չի, ինքը ես էստեղ հազարական ասել եմ, նախագահի պաշտոնը ստանձնելուց առաջ տվեց մեծ հարցազրույց և ասեց, որ դուք բոլորդ սխալ եք, ես ծանոթացել եմ սահմանադրության հետ և պնդում եմ, որ նախագահը այս սահմանադրությամբ ունի բավականին մեծ լիազորություններ, բառացի մեջ բերում եմ անում Արմեն Սարգսյանի քրիստոսից։ Դե ես տեղյակ չէի, չշտեմ, առավել ես։ Արամ Աբրամյանին տված շանթի լիազորություն։ Առավել ես։ Հիմա, ես ոչ մի պետականակենտրոն ու հայանպաստ բան չեմ սպասում այդ անձնավորության քայլերից, նա 4 տարի եղել է Նիկոլ Փաշինյանի հենարաններից մեկը, ընդ որում այստեղ խոսքը ոչ թե Նիկոլ Փաշինյան անձն է, այլ բրիտանական սցենարի կյանքի կոչման մեջ նա ունեցել է ծանրակշիռ տեղ ու դեր նախագահը, հա, այսպես անվանենք։ Հիմա
ինչ ենթատեքստ կա, սա պայմանավորված է Նիկոլի հետ այս քայլը, սա ինչ-որ շեղող քայլ է, թե չէ, մի կողմ, բայց մի բան հստակ ֆիքսենք. Սա նման է այն ֆորս մաժորին, որի մասին մենք այստեղ միասին խոսել ենք, համենայն դեպս զարգացումները կարող են դրան տանել, եւ պետականակենտրոն ուժերը հիմա արդեն պետք է համար մեկ աշճանի մարդական պատրաստության բերվեն, փոխաբերական իմաստով, եթե արտահայտվելու լինենք, պատրաստ լինեն զարգացումները բեկել ի նպաստ մեր պետականության, որովհետև այս զարգացումների ընթացքը ակնհայտորեն ենթադրելու է ֆորս մաժորային իրավիճակ։ Ես չեմ ուզում անհիմն լավատեսությամբ մարդկանց հիմա կուրացնել, ասել թե սա իշխանապահության սկիզբ է, չեմ ուզում, իմ լավատեսությունը միշտ փաստարկված պետք է լինի, ես այստեղ այդ հստակ ուրեմն հեռանկարը դեռևս չեմ տեսնում, բայց ես ենթադրում եմ, ընդ որում հիմնավորապես եմ ենթադրում, որ այո, այս նոր նախագահ ընտրելու ընթացքը, հա, այս անցումային շրջանը կարող է բերել ֆորս մաժորային իրավիճակի, եւ պետականակենտրոն ուժերը կարող են օգտագործել իրավիճակը բեկելու համար զարգացումները իշխան պետական ուժերը։ Ոչ թե դիմադրություն չունի Նիկոլը, ինչ ուզում անում է, բոլոր տեղը իրան ամրացրել է, վերջին կետը պարզ կամակատարել, եսի որտեղից զուգարկած ինչ որ մեկն էր Արմեն Սարգսյանը, վերջին կետն էլ տանելու էր մի հատ կամակատար, ինչ որ մեկին կամ դնի կամ ինքը լինի, ոչ մի արտառոցման տեղի չի ունեցել, Ալենա Մարուկյանը կամ ինքը իրեն հենց նշանակի ընտրեն ու վերջան, ավարտի դրան։ Արտառոցման տեղի չի ունեցել այն առումով, որ պետք չէր ակնկալել այս մարդուց պետականակենտրոն ու հայրենասեր քայլ նախագահից, հա, և հարցերի հարցը ինչու է հիմա հեռանում, և ինչ խարդավանք է մեզ, ազգադար խարդավանք է մեզ սպասում։ Սահմանադրական փոփոխությունից առաջ ինքը բոլոր տեղերում ամրացվում է, այն մարդիկ, որ մի փոքր կասկած են իր մոտ առաջացնում, օրինակ քաղաքապետ Մարության, օրինակ նախագահ, օրինակ ինչ-որ մեկը բոլոր տեղերում վերում է իր պարկերին, ուսապարկերին դնում է, որպեսզի բառը որևէ խնդիր չունենա, եկեք մեծ բան չփնտրենք։ Չէ, մեծ բան չէ, հենց հետո էս առաջ ասեցի, որ շատ մեծ բան փնտրել պետք չի, բայց կա հնարավորություն այս ընթացքը, այնուամենայնիվ առաջի դեմքի հրաժարականից հետո կարող են լինել ֆորս մաժորային իրավիճակներ, և պետականակենտրոն ուժերը պետք է պատրաստ լինեն իրավիճակը իշխան պետության օգտագործելու, բեկելու զարգացումների վեկտորը իշխան պետականության, որովհետև նայած ու կառաջարկեն, այնտեղ քվեարկությունը լինելու խորհրդարանում, ես ինչպես հասկացա առաջի մասով, առաջի ինտերվյուում չեմ կարող ասել, Զաքարյանն էլ անցավ են գործ, դա էլ պատահական չէ, պատահական չէ, բայց ես եթե ճիշտ եմ հասկանում, թե պետք է արդեն իրավունքի ոլորտն է, իրավականները կասեն 81 ձայն է պետք այսօրվա պատգամավորների թվի պարագայում, որպեսզի նորը ընտրվի առաջի ընթերցմամբ, նոր նախագահ, ընդդիմությունը կարող է այստեղ նաև քայլ անել և կեցված կանտես բերել, նաև այստեղ արդեն այո կարող է փողոցային ակտիվության համար լավ խթան հանդիսանալ, օրինակ այն հանգամանքը, թե ում կբերեն առաջ։ Հա, մենք գիտենք, որ պատրաստվում է ընդդիմությունը խոսք ասելու, ես էլ ասում եմ հիմա հնարավոր է, որ ստեղծվի այնպիսի ֆորս մաժորային իրավիճակ այս անցումային շրջանում, որը հնարավորություն տա այսպես լիցք հաղորդելու մեր ակտիվ ու պասիոնար հատվածին հանրության, և պետականակենտրոն ուժերը պետք է զարգացումները, պուլսը զարգացումների ձեռքի վրա պահեն, ձեռքը պուլսի վրա պահեն։ Հիմա իդեպ, հա, ինչ էի ուզում ասել, որ ես այն տեսակետին չեմ, որ եթե սահմանադրական փոփոխությունների ճանապարհով գնալու դեպքում նախագահի կողմից ինչ-որ խոչընդոտներ էին հանդիպելու Նիկոլենք, այդպիսի բան չկա, նա 4 տարի հլու հնազանդ իրեն ինչ մանուցելա, ստորագրվել է, ապահովագրում է իրեն Նիկոլը 1, և երկրորդը Արմեն Սարգսյանը, կարծեմ ինքն է չի կարծիք բան ցանկություն հայտնել, որ իր գործը արել արդեն ուզում է գնալ։ Ամեն դեպքում եկեք, որ մի քիչ ավելի համակարգված մոտենանք հարցին, այստեղ խնդիրը Նիկոլի անձը չի, կա բրիտանական սցենար, բրիտանա-թուրքական սցենար, որտեղ ամեն մեկն ունի իր տեղն ու դերը, և նախագահն իր մասով, Նիկոլը իր մասով, հա, ինչու հիմա գնաց, ինչու այդ հարցերը, որոնց հստակ պատասխանը դեռ չկա, հիմա վերսիաներ չեմ ուզում առաջ քաշել, բայց մի բան է հստակ, որ այդ մարդուց ակնկալել հայակենտրոն կեցվածք, ինչ որ Նիկոլի ազգադավ այդ խարդավանքներին ինչ որ դիմադրություն,
պետք չի, որովհետև նա այդ սցենարի մեջ կենտրոնական դերակատարներից մեկն է եղել։ Ճիշտ է, պարոն Ջամալյան։ Հիմա մենք գիտենք ինչ վիճակում ենք, խայտառակ վատից հետո գալիս է ավելի վատ, գալու է, ես վստահ ավելի վատ խայտառակ հայագործան ինչ որ մեկը։ Մենք հայտնվել ենք այս վիճակում։ Դե հիմա տեսեք, իրենց լուլուներից ինչ որ մեկին կբերեն, կդնեն, դրանով ոչ մի կասկած։ Դե հիմա մեր ամբողջ հույսն էլ այն է, որ հանրության շրջանում սա կարող է բերել արթնացման, հաստա ինչ որ ակտիվացման, հա, հանրային դաշտի մի հատվածը, հասարակության մի հատվածը կարող է ավելի ակտիվ գործողությունների պատրաստական դառնալ, եթե պետականակենտրոն ուժերը ճիշտ աշխատեն։ Հիմա այդ X պահը կարծես թե վրա է հասնում։ Ես չեմ ուզում չափից ավելի լավատեսություն ասել, որ Արցախը տվեցին վրա չհասա։ Սյունիքը տվեցին, միջանցքը տալիս է, հայտարարությունը ունի իր ապրելու օրինաչափությունները։ Ապաթիայի ու դեպրեսիայի մեջ գտնվող հասարակության պարագայում ակնկալել ինչ-որ շատ միասնական ու ճիշտ ռեակցիաներ սխալ է։ Հասարակությանը նախ ինտելեկտուալ առումով իջեցրել են տասնյակ տարիներ էժանագին սերիալներով ու չգիտես ինչերով, մեծ մասշտաբի մանիպուլյատիվ տեխնոլոգիաներ են կիրառվել ու կիրառվում մինչև հիմա, պատերազմական ստրեսն էլ գումարած, այսինքն հիմա կա հասարակության ակտիվ ու պասիոնար մի կորիզ, որի շուրջ զարգացումների պարագայում կարող են ավելի ու ավելի շատ մարդիկ խմբվել։ Ես էլ ասում եմ, որ այս պրոցեսը լի է լինելու ֆորս մաժորային իրավիճակներով։ Եվ եթե պետականակենտրոն ուժերը ճիշտ կարողանան աշխատել, իրենք կարող են մոբիլիզացնել ինչ-որ X պահի հասարակությանը, հասկանում եք, սա շանս է, չեմ ուզում ասել, սա իշխանապողության սկիզբը չէ, բայց սա կարող է վերածվել իշխանապողության սկզբին։ Հիմա աշխարհակաղակական կոնտեքստով էլի մոտենանք։ Տեսեք, Ղազախստանի իրադարձությունները շատ խորհրդանշական էին։ Հաշված օրերի ընթացքում ռուսական կողմը իր հատուկ խոսքը ասեց և հերթական էլի ի դեպ բրիտանական խարդավանքի մի ինչ-որ սցենար այնտեղ զրոյացվեց, չեզոքացվեց։ Հիմա, եթե այնտեղ ղազախական իրադարձությունները այլ տրամաբանությամբ զարգանային, այնտեղ պանթուրքիստական ինչ-որ մի հատ կենտրոն ձևավորվեր, մեզ համար ուղղակի խայտարակ հեռանկար էր ուղղակցվելու։ Հիմա հարցը ինչն է, նախ այդ նույն հակաահաբեկչական սցենարով կարող էր իրավիճակը բոլորովին այլ ուղղությամբ զարգանալ պատերազմի ընթացքում, հիշեք, արտաքին հետախուզության ղեկավարի Ռուսաստանի Նարիշկինի հայտնի հայտարարությունը, որ ադրբեջանական կողմում կան ահաբեկիչներ ներգրավված, սա ոչ այլ ինչ էր, եթե ոչ հրապարակային մեսիջ, որ դիմեք մեզ, որպիսի մենք արձագանքենք, սա այդ կերպ պետք էր հասկանալ, այսինքն այդ սցենարը կարող էր օգտագործվել դեռևս պատերազմին մեր պարագայում, եւ մենք չենք ունենա ոչ տարածական, ոչ մարդկային այսպիսի կորուստներ, եթե հոկտեմբերի սկզբին այդ հայտարարությունը, որ արվեց Նարիշկինի կողմից, սա մեսիջ էր մեր հասարակությանը, ինֆորմացիան, ինչու հասարակությանը, որպեսզի ճնշում բանեցվի կառավարության վրա, որպեսզի իրենք դիմեն օֆիցիալ բոլոր մեխանիզմները կիրառելով, դիմեն ՀԱՊԿ-ին հակաաբեկչական գործողություն ծավալելու համար Արցախում, որովհետև Ռուսաստանի արտաքին հետախուզության ծառայության ղեկավարը հատուկ դեպքերում է արձադրույց տալիս, այդ պարագայում արձադրույց տվեց բացահայտ տեքստով, ասեց այնտեղ կան ահաբեկիչներ, ինչու բացահայտ ասեց, որովհետև պետք էր ճնշում ներսից իշխանության վրա, որպեսզի իրենք դիմեն ՀԱՊԿ-ին, այդ ճնշումը չեղավ ցավոք։ Հիմա սա ուղղակի ասում եմ, որ մենք պատկերացնենք, որ այն ինչ տեղի ունեցավ Ղազախստանում, կարող էր պատերազմի ժամանակ տեղի ունենալ մեր մոտ ու մենք կորուստներ չենք ունենա։ Հիմա Ալիևը շատ լավ հասկանում է, որ ինչ որ պահից հետո այդ նույն սցենարը կարող է կիրառվել վաղթեղուշ, որովհետև այդ ահաբեկիչները որևէտեղ չեն կորել, իրենք այնտեղ են, իրենք Արաքսի հովտում բնակեցվում են, իրենք հիմա բնակեցման խնդիր ունեն, չէ՞, թուրքերը զավթել են, տարածքները չեն կարողանում բնակեցնել, բերել են Սիրիայից ահաբեկիչների։ Ալիևը շատ լավ հասկանում է, որ այս առիթը կարող է օգտագործվել, այս հանգամանքը իր դեմ, և ինքը այս պարագայում կարող է շատ արագ կորցնել այն, ինչ Նիկոլս Ուտեղի վրա իրեն մատուցել է։
Եվ այստեղից նրա անհավասարակշռված այդ վերջին ինտերվյուն։ Չի անհավասարակշռված, շատ կոնկրետ մարտիրա պլանների մասին ասում։ Դե Երեկամսից Սևան ու Երևանի ճանհավասար։ Դե չէ, բայց այնտեղ հուզականություն կար, եւ ընդ որում սա Երանի մենք էլ այդքան բան Հա, վերցնենք ու լինենք անհավասարակշռված, չէ, բան չունեմ ասելու, բայց ամեն պարագայում ինքը ի տարբերություն շատ շատերի մեր մոտ մի քանի քայլ հեռու նայող գործիչը, հա, չի կարելի ճշտամտ հերագնահատել։ Եվ ինքը շատ լավ հասկանում է, որ կամ հիմա Հայաստանից ինքը ստանում ամեն ինչ, կամ Նիկոլի Երերուն իշխանության փոփոխությունից հետո ինքը կարող է ամեն ինչ շատ արագ կորցնի։ Եվ ինքը գնում է բաց այդ սպառնալիքների ճանապարհով, նաև ինչ-որ գործողություններով ուզում է ցույց տալ, որ այ տեսեք, ես պատրաստ եմ քայլեր անելու, որպեսզի առավելագույնը ստանա, քանի Նիկոլ իշխանությանը, որովհետև Ալիևի ու Էրդողանի միակ հաղթաթուղթը սա Նիկոլ Փաշինյանն է։ Ուրիշ պարագայում նա չէր կարող ոչ միայն տարածքներ զավթել, այլև առասարակ պատերազմ սկսել ակնկալել պետական սահմանի ուրվագծին չնչին փոփոխություն անգամ։ Եկեք այստեղ կա Նիկոլ Փաշինյան, բրիտանական այդ մեծ սցենարի շատ այսպես հետևողական առաջ մղող մեկը, եւ իրենք նրա հույսով կռիվը սկսեցին եւ սցենարը աշխատեց։ Հիմա իրենք հասկանում են, Նիկոլի իշխանության վերջը շատ հստակ երևում է։ Եթե փոխվեց Հայաստանում իշխանությունը, ոչ միայն պրոցեսները այլ ուղղությամբ են գնալու, կրկնում եմ, ամենայն հավանականությամբ Ալիևը կկործանի այն, ինչ ձեռք է բերել այդ քաղաքական իշխանության Հայաստանում չկա, ոնց են կործնելու։ Դե հիմա պետք չի այդ վատատեսական այդ բանը տալ, էլի կլինի։ Դուք էլ գիտեք, որ կլինի, էլի հիմա պետք չի, այս պահին չկա։ Բայց կլինի, պատրաստվում են։ Պետականակենտրոն ուժերը պատրաստվում են, իրենք այդ մասին ասել են, սպասում են, որպեսի հանրային ընկալումներում Նիկոլ Փաշինյան կոչեցյալի հանդեպ այդ հեղինակությունը, հավատը, չգիտեմ ինչ ասեմ, վստահությունը նվազագույնի հասնի, եւ այդ առումով զարգացումները շատ արագ են ընթանում, հա, եւ հիմա էլ ահա խնդրեմ, ինչ որ իրավիճակը փոխվում, կարող է լինի ֆորս մաժոր, առաջիկա ամիսները վճռորոշ են լինելու։ Ասելիքս ի՞նչն է, որ այս ֆոնին, երբ ռուսական կողմը իր հատու խոսքով իր դեմ ուղված խարդավանքները կանխում է, հա, այստեղ նույնպես, մեր ռեգիոնում նույնպես, ռուսական այդ շատ հատու քաղաքականությունը իր արդյունքը տալու է, որովհետև այն, ինչ կատարվել է Արցախում, Տիկին Թովմասյան, սա ոչ միայն գերագույն անարդարություն, սարսափելի բան է մեր համար, սա մեծագույն հարվածը, անգամ գոյաբանական բլույթի հարվածը Ռուսաստանին եւ Իրանին։ Ռուսաստանը չգիտի գլուխը որ պատով տա, 40-45-ի միջով։ Ոչ, դա սխալ մոտեցումը, որովհետեւ ռուսական անվտանգային համակարգը կառուցվել է բոլոր 40 ուղություններով իրեն հարվածելուն, դիմակայելու տրամաբանությամբ։ Այդպես ասում էին միջև հեղափոխությունը։ Ոչ, Ռուսաստանի, այդպես ասում էին Սովետի փլուզման այդ վերջին տարիներին, որ մոռացեք։ Ուրեմն այդ զուգահեռները տանելու կարիք չկա, տարբեր իրավիճակներ են եղել։ Իհարկե, հիմա չէ, հիմա նման չի։ Հիմա այս իրավիճակը բոլորովին նման չի այն իրավիճակին, ինչ կար 91 թվականին, առավելևս ինչ որ կար 17 թվականին, հա, 1900։ Ռուսաստանի տնտեսության հարցերը թողնենք մի կողմ, այդքան էլ վատ չի, ինչքան նկարագրվում է վիճակը, բայց բոլոր ամենավատթարագույն սցենարների պարագայում անգամ ռուսական կողմի համար հստակ է, իրեն փորձելու են շրջապատել լարվածության տարբեր օջախներով, իրեն փորձելու են հարվածել իր պետական սահմանի տարբեր հատվածներից, եւ նրանք իրենց անվտանգային համակարգը կառուցել են եւ համապատասխան ռեսուրսները հատկացրել են, հաշվի առնելով, որ իրենց հարվածելու են միջին Ասիայից դեռ խորհրդային տարիներին, եւ խորհրդային տարիներին անվանում էին մյախկը պատ բրյուշե ռասի այն ժամանակ դեռ Անդրկովկասից, Բելարուսիայի հատվածից արևմուտքից, այսինքն իրենք գիտեն, որ մի քանի հատվածներից իրենց հարված է հասնելու, եւ իրենք դա հաշվի առնելով իրենց ռեսուրսները բաշխում են։ Ուզում եմ ասել այդ տեսակետը, որ 1000 խնդիր ունի որ մեկին, այդ 1000 խնդիրներին դիմակայելու ռեսուրսը կա, որտեղ իրենց անվտանգային համակարգը ըստ դրա է կառուցված, որ 1000 տեղից են իրեն խփելու, իրենց 1000 տեղից պետք է հակահարված տա։ Հիմա իհարկե այստեղ ճիշտ ես ասում, մեր խնդիրը կա,
դիմադրության խնդիրը առանց ներքին ռեսուրսների մոբիլիզացիայի ոչինչ հնարավոր չի անել։ 30000 մարդ մենակ գնելա որ գրին քարտ ստանա։ 100000 մարդ արդեն գնացել է նույնչապ, այսինքն տեսեք, իրավիճակը չէ, հանրությանը թողնենք, հանրության մի հատված ամենապաշտոնար, այլ բան եմ ասում, հանրության ամենապաշտոնար, ամենակազմակերպված, ամենաբարոյապես հասուն հատվածը մոտ 1 տարի այս կամ այն չափով ներգրավված է եղել պայքարի մեջ։ Հիմա պետականակենտրոն ուժերի խնդիրն է հիմնվել այդ կորիզի վրա, այդ կորիզը ակտիվացնել, այդ կորիզը իր շուրջ կհավաքի նաև շատ շատերին եւ բոլորովին պետք չի պատրանքների տրվել, ասել թե ամբողջ հասարակությունն է ոտքի կանգնել, հասարակության մի փոքր մասն էլ ոտքի կանգնի, հարցերը կլուծվեն։ Հիմա քանի որ մեր ժամանակը այդքան ուրեմն շատ չի, ես էլ ուշացել եմ, մի հարց ունեմ, այն ամենայնիվ այս ցինիզմի դրսևորում է, ես քիչ առաջ էլ ասացի, որ լավագույն դեպքում չգիտեմ 20-30 հոգով պետք է պաշտպանության նախարարը մի համեստ միջոցառում աներ։ Դրանք հսկս, դրանք չհսկս։ Այս իրավիճակում հա հանձնված, մորթված, սպանված Թուրքիա թաղանը մեր գլխին է սարսափին։ Տակ եւ տեսնում ես չհասունացած թերի ինչ որ բան մարդկանց բարբարոս ես կասեի։ Սա ինչի ցուցի չէ եւ ես համամիտ եմ։ Սա գիտեք, այստեղ բերեք մի քիչ լավատես լինենք, այստեղ զուգահեռներ տեղին է անցկացնել օրինակ Լևոնական իշխանության վերջի հետ։ Ուրեմն եթե դուք հիշեք 1997 թվականը, սրանց թիմը ինչպիսի ցինիզմով էր իրեն պահում 97 թվականին, ինտերվյուները, ամեն ինչը սրանց, ընդհանրապես մի քանի ամիս հետո փոխվեց ամեն ինչ։ Երբ վրա է հասնում իրացիոնալ իրականությունից կտրված ցինիզմը, սա հուշում է մի բանի մասին, ոչ միայն, սա հուշում է մի բանի մասին, իրականությունից կտրված են կամ եւ ուզում են ամեն ռոպեն վայելել, հասկանալով կամ են, էլ երկու տարբերակ, կամ լրիվ իրականությունից կտրված են, հա, վայելում են, թքած ունեն, կամ էլ հասկանում են, որ վերջը մոտ է, այդ վերջը ամեն մեկն ինքը յուրովի փորձում է հասկանալ ոնց է իրան փրկելու այդ վերջի պահին, եւ ամեն վարկյանը փորձում են վայելել, որովհետեւ հասկանում են, որ նման հնարավորություն գուցե չլինի, քանի այստեղ ենք, ամեն ինչ վայել ենք, այս երկու պարագայում էլ ցինիզմի հետ գործում ենք։ Այն ժամանակ կա նաեւ դեր ազգային զարթոնքի փշրանքները կար, այդ ուժեղ հզոր անհատները կային։ Երբ որ հունիսի 20-ին իսկապես ճաշուղ մթնոլորտ էր, այս ակումբը լավատեսության ու հույսի փարոս էր, այստեղ հավաքվում էին մարդիկ, ընդ որում բոլորի խոսքում որտեղ կար լավատեսություն, գիտեմ, դա հենց այնպես ուղղակի հիմնավորված լավատեսություն էր, հիմա վերջը բավական մոտ է ու տեսանելի է, բերեք մենք այս ուրվագծի չշեղվենք, հա, ուղղությունից։ Ես օրինակ բարոյաս զրկման այսպիսի բան, ես իսկապես շոկի մեջ եմ։ Արվում է, հա, իրանց կողմի, դե մի զարմացեք, դա… Ամեն կերպ ուզում եմ, հա, հասկանալ, ինչ-որ սահման կա, ինչ-որ բան կա, բայց… Որևէ սահման չկա, իրենց բարոյական անկման մեջ այդտեղ պետք չի բարոյականություն որոնել, այլ հարց է, որ վերջը ուրվագծվում է եւ այս զարգացումները Զորաբար դրա դիմաց դաժան պատասխան են տալիս, պարզ է, բայց մենք այն վիճակում ենք, որ մենք բոլորս ենք դաժան։ Ուրեմն իմ հարգելի գործընկերոջը զիջելու ժամանակն է տահավարը։ Բերեք ես մի նախադասությամբ ամփոփեմ, սիրելի Տիկին Թովմասյան ջան, ուրեմն հնարավորություն կա օգտագործելու հնարավոր ֆորս մաժորային իրավիճակը, իօգուտ պետականության եւ պետականակենտրոն ուժերը պետք է ձեռքը զարկերակի վրա պահեն զարգացումների։ Այս անցումային շրջանը լի է լինելու ամեն տեսակ ֆորս մաժորային իրավիճակներով, հայրենասիրական ոտանավորներով մեզ շեղելու փորձեր եղել են, միշտ լինելու են, միշտ, բայց նրանք ովքեր պետք է լինեն պայքարի, չէ, դերասական ուժեր կան, էլի, մեզ զանգան չտան այդ իրանց հայրենասիրական ոտանավորներով մուլտիկ խաղալով։ Դա իրենց ասեք, էլի, որ զալա չտանեն, բայց ես հույս ունեմ, որ նրանք, ովքեր ստանձնել են այս առաքելությունը, բարոյապես հասուն մարդիկ են, կտանեն գործը մինչև վերջ, պետք է ընդհակառակը հիմա շատ ուշադիր լինել, սպասել, հասկանալ ամեն մեկս մեր տեղում ինչ կարող ենք անել, որպեսզի պետականակենտրոն
ուղությամբ զարգանան իր զարգացումները։ Շնորհակալություն, իմ հյուրն է ռազմական փորձագետ Դավիթ Ջամալյանը, շնորհակալություն։